Խնդրեմ, պարոն Թաթուլյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, այդ վիրուսի հետ կապված եմ ուզում մի հարց բարձրացնել։ Նախ, շատ լավ է, որ մեր պետական մարմինները տարածում են եւ առողջապահության նախարարությունը օպերատիվ արձագանքում է, դա իսկապես հիմա կարևորագույն նշանակություն ունի։ Ես ճիշտ ուզում էի բարձրացնել եւ շատ է հիմա քննարկվում մեզերեն դիմում դասերի հետ կապված հարցը, պարոն Հարությունյան, միգուցե պարզաբանում նաեւ տայք, մենք նաեւ օրինակ տարբերակ կարող է լինել, ասենք, եթե դիտարկվի կամ ինչպիսին է դիրքորոշումը, մենք իհարկե հետագայում էլ կապ մեջ կլինենք, տարբերակներ են, օրինակ, հետո տեղափոխել, հետո, ասենք, թե հետաձգել, կամ նո այս հարցի հետ կապված ինչ այս պահին իրավիճակը եւս դիրքորոշում կարող է լինել։ Պարոն Թաթուլյան, ընդհանուր առմամբ կարծում եմ նմանատիպ որոշումների համար նվազագույնը կոնկրետ հիմնավորումներ են պետք, որոնք կվկայեն այն մասին, որ արդեն իսկ ունենք վիրուսի տարածում, մեր դեպքերը շատ տեղայնացված են եւ շատ կոնկրետ են եւ մարդիկ են, ովքեր եղել են ի սկզբանե վերահսկողության տակ եւ դեռևս նմանատիպ հարցի քննարկելու կարիք կարծում եմ չկա եւ խուճապի կարիք էլ նույնպես չկա, որովհետեւ իրականում տարածաշրջանում նվազագույն դեպքերով երկիրն ենք եւ բավականին խիստ վերահսկողություն է իրականացվում բոլոր անցակետերում, բայց այնուամենայնիվ մենք ամենօրյա ռեժիմով օպերատիվ աշխատում ենք եւ առողջապահության նախարարության եւ արտաքին գործերի նախարարության եւ բոլոր նախարարությունների հետ, որոնց հետ աշխատելու կարիք կա, եւ եթե նման հարց լինի եւ նման կարիք լինի, ես վստահեցնում եմ, որ նմանատիպ որոշում հենց մեկ օրվա ընթացքում կկայացնենք մենք։ Պարոնեք ավելացնելու, պարոն Հարությունյան։ Պարոն Ավինյան, ես կարծում եմ, որ այդ փակ մասում, որ քննարկենք, նաև այդ հարցերը կքննարկենք։ Նախարարությունը որոշումները կայացնում է դրա հետ կապված, հաշվի առնելով այն ցուցումները, որոնք կան համապատասխան գերատեսչություններից, դրանք կքննարկվեն, պարոն Թաթյան, եւ հասարակությունը անպայման տեղյակ կպահվի։ Զուտ բացակայությունների հետ կապված ուզում եմ ասել, որ հաճախելիությունը մոտավորապես 90% է, մարզերում ավելի քիչ, Երևան քաղաքում մի փոքր ավելի շատ, այնպես որ մենք օպերատիվ հետևում ենք իրավիճակին, իսկ որոշումը կկայացնենք կամ որոշումները խորհրդակցությունից հետո։ Պարոն Ավինյան, պարոն Հարությունյան, իրականում հա, իհարկե խուճապի կարիք չկա, իմ հարցն էլ հենց դա էր, որ եթե կա տեղեկություն փոխանցելու համար, շատ լավ, այդ դեպքում մենք էլ ենք կապի մեջ մենուն է եւ պատրաստ ենք նույնպես այդ քննարկման մեջ։ Շատ բարի, պարոն Թաթուլյան, կարծում եմ մեր գործելաոճը բավականին թափանցիկ է եւ ընդհանուր առմամբ նաեւ առիթը օգտագործելով կուզենայի կոչանել հետեւել միայն պաշտոնական մարմինների կողմից տրամադրվող տեղեկատվությանը եւ մասնավորապես առողջապահության նախարարության եւ արտաքին գործերի նախարարության կողմից հայտարարություններին, որոնք որ ամենօրյա ռեժիմով տեղեկատվությունը կթարմացնեն, եւ կարծում եմ, ես պայդրությամբ որևէ այլ միջոցառման կարիք մենք դեռևս չունենք։